բացաչին շնակում, թե ես փորձում եմ իմ որևէ պարտավորություն կամ պատասխանատվություն դնել ուրիշի վրա։ Նրանք երկու տարի է մեզ մեղադրում են հող անցնելու մեջ, բայց ընդամենը երկու օր առաջ կամ մի քանի օր առաջ մերժվածը հրապարակայինորեն ասում է որպես հպարտության նշան, որ ինքը համաձայնվել էր, դրանից առաջ էլ ասել, յոթ շրջանները հանձնել Ադրբեջանին, բա որ դուք ամեն ինչ պայմանավորվել էիք արդեն, կամ բանակցությունները տարել էիք ենտեղ, որ խոստովանում եք հրապարակային, որ դա ընդունել եք այդ պայմանները, և համարում էիք, որ դա լավ լուծում է, ինչի էիք մեզ մեղադրում հող անձնելու մեջ, բաց նամակներով հանդես գայիք, ասեք գնա ստորագրի այդ թուղթը, գնա ստորագրի այդ թուղթը, մենք բերել ենք, խոստովանեիք ժողովրդի առաջ, այս կետին ենք հանձնել, հասցրել, որ պետք ամեն ինչ հանձնեիք, մեզ էլ ասեք գնացեք այդ թուղթը ստորագրեք, մենք ասել ենք, մենք ասել ենք, որ մենք պատրաստվում ենք պաշտպանել մեր երկիրը, մեր արժանապատվությունը, մեր հայրենիքը, և մենք հենվել ենք մեր բանակի վրա, մենք հավատացել ենք մեր բանակին, և մենք այսօր էլ ենք հավատում մեր բանակին, և թույլ չի տա, ես համոզված եմ սպայական կազմը, զինվորները, զինվորների ծնողները, ժողովուրդը թույլ չի տա, որ բանակին ներքաշեն քաղաքական պրոցեսի մեջ, և իրավիճակի հանգուցալուծման մասին ես ինչ եմ մտածում, ի վերջո ժողովուրդը, մենք բոլորս ետ պատերազմական, այո եկեք խոստովանենք, ստրեսի մեջ ենք, և ժողովուրդը հոգնել է այս շարունակական անկայունություններից, երկրում պետք է ժողովրդի իշխանությունը կասկածի տակ չդրվի, երկիրը բռնության, ապորինության, սադրանքների, քաղաքացիական պատերազմի մեջ ներքաշելու բոլոր փորձերը պետք է խստորեն կասեցվեն ազգային անվտանգության, ծառայության և ոստիկանության և ժողովրդի կողմից։